Սպորտնա լորու մարզային հեռուստանգերության ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես հարգելի հեռուստատիտողներ, մենք այժմ կապ կհաստատենք մայրաքաղաք, որտեղ մեզ կմիանա Արարատ հեռուստանգերության լրագրող մեր գործընկեր Արմինե Սուքյասյանը։ Արմինե, ողջույն, ինչպես է տրամադրությունը մայրաքաղաքում։ Բարի երեկո Սարգի, տրամադրությունը լավ է, գործնական։ Շատ բարի, ինձ հետաքրքիր է, ինչ մանրամասներ կարող եք հաղորդել, արդյոք ընտրությունները բարեհաջող ընթանում են մայրաքաղաքում։ Սարգիս, ասեմ, որ ընտրությունները ընթացքի մեջ են, դեռևս մարդկանց հոսքը շարունակվում է։ Ես կարող եմ առանձնացնել մի քանի քվեարկության արդյունքները։ Սպանդարյանի անվան դպրոցում, որտեղ տեղակայված է 9:11 ընդրատեղամասը, առավոտյան ժամը 10:30-ին քվեարկություն կատարեց Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Հանրապետության նախագահը իր քաղաքացիական պարտքը կատարեց առաջին տիկնոջ Ռիտա Սարգսյանի հետ միասին։ Նա լրագրողներին խոստացավ բոլոր հարցերին պատասխանել արդեն հանրաքվեից հետո։ Հասում որ ժամը 12-ին ազգային ժողովի նախագահը ընտրատեղամաս էր եկել արդեն իր կնոջ և թոռների հետ։ Օրենսդրի ղեկավար իր քաղաքացիական պարտքը կատարեց Աջափնյակի 131 դպրոցում տեղակայված ընտրատեղամասում։ Նա նշեց, որ քվեարկում է հանուն իր սկզբունքների ու պետության ամրապնդման։ Ուղիղ կեսօրին նաև իր քաղաքացիական պարտքն է կատարել վարչապետ Հովիկ Աբրահամյանը 10:08 ընտրատեղամասում։ Ես հետ զրույցի ժամանակ նա ասեց, որ ընտրատեղամասը եկել բարձր տրամադրությամբ, նշեց, որ քվեարկում է հանուն մեր կայուն ապագայի և զարգացման։ Հովիկ Աբրահամյանը հույս հայտնեց, որ թիմակիցները և հանձնաժողովների անդամներն ամեն ինչ անելու են, որպեսզի միջև քվեարկության ավարտը ընտրատեղամասերում ընտրախախտումներ չգրանցվեն։ Սարգի, շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, Արարատ հեռուստաընկերության մեր գործընկեր Արմինե Սուքյասյանն էր հաղորդում մայրաքաղաքից, և այժմ տեղափոխվենք արդեն Վանաձոր, վերադառնանք Վանաձոր և Լոռու մարզպետարան մասնավորապես, որտեղ էլ աշխատում է Անահիտ Կարապետյանը, և այժմ Անահիտ, եթերը քոնն է, կարող ես ներկայացնել այն մանրամասները, ինչ հնարավոր է եղել պարզել։ Այս Սարգիս, ես այս պահին գտնում եմ Լոռու մարզպետարանում և իմ զրուցակիցներն են ընտրատեղամասային հանձնաժողովի նախագահներ, թիվ 30 հանրաքվեի ընտրատեղամասային հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանը և 29 հանրաքվեի ընտրատեղամասային հանձնաժողովի նախագահ Բարսեղ Մակասյանը։ Պարոն Պապանյան, նախ կխնդրեմ ներկայացնել այս պահի տվյալներով լոռեցիներից մասնակցությունը ինչպիսին է եղել և արդյոք ակտիվություն կա։ Հիմա հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ թիվ 30 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում ընդգրկված է Վանաձոր քաղաքի 33 ուրեմն տեղամասեր և 1 տեղամաս Շահումյան համայնքից և 3 տեղամաս Գուգարք համայնքից։ Ցուցակային թիվը ընտրողների 61,088, ուրեմն ժամը 17-ի դրությամբ իրենց քաղաքացիական պարտքը կատարել են 18,771 քաղաքացի, որը կազմում է ընտրողների ցուցակային թվի 30.73%-ը։ Արտարոս դեպքի այդ միջադեպեր գրանցվել են, պարոն Պապանյան։ Ես պահիդրությամբ մենք ընտրատարածքային հանձնաժողովում որևէ դիմում բողոք չենք ստացել, զանգեր են եղել, որոնք ընտրատարածքային հանձնաժողովի անդամները գնացել են տեղում կարգավորել են, մնացածները մատյանները տեղամասերից ստանալուց հետո նոր մենք կտեսնենք, եթե որևէ բան եղել է, այնտեղ արձանագրություն կա, թե ոչ։ Ձեր ընտրատեղամասում արդյոք կան միջազգային դիտորդներ։ Իմ մոտ միջազգային դիտորդ չի եկել, ընտրատարածքային հանձնաժողով տեղամասերի մասին այս պահին ուրեմն ինֆորմացիա չունեմ, ժամը 8-ի դրությամբ չեն եղել, միայն տեղական դիտորդներ են եղել։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Մակասյան, ինչ կարող եք հաղորդել, դուք ակտիվություն կա և քանի հոգի արդյունքատար իր քաղաքացիական պարտքը։ Բավականին ակտիվություն է նկատվում, քվեարկության իրավունք ունեցող ցուցակային թվը մեզ մոտ 66,806 ընտրող է, որից ժամը 17:00-ի դրությամբ ընտրել են 23,880 ընտրող, կազմում է 35.75%։ Բողոքներ չենք ստացել մենք, ընտրատարածքային հանրաքվեի 29 ընտրատարածքային հանձնաժողովը ընդգրկում է 54 տեղամասային կենտրոն,
որից 37-ում ներկային վստահված անձիկ, դիտորդներ և ՍԼՄ ներկայացուցիչներ։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Սարգիս, այս ժամի համար այսքանը։ Շնորհակալություն, Անահիտ, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, Լոռու մարզպետարանում տեղակայված ընտրատարածքային հանձնաժողովներից կապի մեջ էր Անահիտ Կարապետյանը և հիմա արդեն տեղափոխվենք քվեարկության տեղամասերից, մեկում աշխատում է Վաչե Մատինյանը, Վաչե, ինչ կարող ես հաղորդել? Ասեմ, որ մենք հիմա գտնվում ենք 30 կոտրակ 10 ընտրատեղամասում, որտեղ իրենց քաղաքացիական պարգը պետք է կատարեն 1920 մարդ, ներկապահին մենք հանձնաժողովի նախագահ Գարիկ Ղուկասյանից կճշտենք, թե քանի մարդ է կատարել իրենց քաղաքացիական պարգը։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան, քանի մարդ է կատարել իրենց քաղաքացիական պարգը։ Սպայի դրությամբ 492 քաղաքացի է եկել և կատարել իրենց քաղաքացիական պարտականությունը, ընտրողների հիմնական ցուցակում ունենալով 1922 ընտրող։ Պարոն Ղուկասյան, ասեք, օրվա որ ժամին է գրանցվել ընտրողների աճը։ Օրվա հիմնական գրանցման աճը եղավ 12-ից 1.5-2 ընկած ժամանակահատվածում, այդ ժամանակահատվածում երևի ամենաբարձր արդյունքը գրանցվեց 130-140 ընտրող։ Եվ կխնդրեի նշեք, արդյոք ընտրությունների ընթացքում պատահարներ գրանցվել են, թե ոչ։ Մինչև այժմ, մինչև ներկայ պահը ոչ մի պատահար չի գրանցվել, ընտրություններն անցել են բնական օրենքով, ընտրությունների տեղամասը բարձվելուն պես ժամը 8:00-ին 3 դիտորդական առաքելություն է ներկա եղել և եղել է 1 վստահված անձ, որը արդեն ներկա չէ, փողել է տեղամասը, չգիտենք, կլինի այլ դիտորդ, կլինի վստահված անձ, թե չի լինի։ Իսկ քանի դիտորդ է ներկապահին իրականացնում իր աշխատանքը և քանի վստահված անձ։ Այս պայմանագրությամբ վստահված անձ տեղամասում չկա, կա 3 դիտորդ։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մենք գտնվում էինք 30 կոտրակ 10 ընտրատեղամասում, մենք կշարունակենք մեր աշխատանքը հաջորդ տեղամասերում։ Շարունակում ենք թողարկում այժմ փոքրիկ տեսանյութ վերջին զարգացումների մասին, որից հետո կապ կհաստատենք Ստեփան Ավան և կպարզենք, թե ինչպես է իրավիճակն այնտեղ։ Քվեարկությանը մասնակցության աննախադեպ բարձր ցուցանիշ է գրանցվել Լոռու մարզի Չկալով համայնքում, այստեղ երկրի մայր օրենքից բացի նաև համայնքապետ են ընտրում։ Բնակչության մոտ 80%-ը այո կամ ոչ ասելուց զատ ընտրություն է կատարել նաև երկու թեկնածուների միջև։ Մարզում ամփոփվել են ժամը 15-ի տվյալները, քվեարկողների ակտիվությունը հասնում է 35%-ի։ Այս պահի դրությամբ որևէ խախտում, որևէ դիմում բողոք կամ խախտումների վերաբերյալ որևէ տեղեկատվություն չենք ստացել։ Տարածքային մնացած 3 հանձնաժողովներում ևս խախտումների կամ հանրաքվեին խանգարող գործոնների մասին տեղեկություններ չեն ստացվել։ Տարածքային հանձնաժողովներին անհանգստացնում է միայն ընտրողների пассивությունը՝ ի տարբերություն օրվա առաջին կեսի, քվեարկողների հոսքը կեսօրին նվազել է։ Բոլոր 63 տեղամասերից ունենք տվյալները, ընտրողների ընդհանուր թվից 54,413 մասնակցել են 12,734 մարդ։ Մարզում գործող 221 տեղամասերի 90%-ում աշխատում են դիտորդներ ու վստահված անձինք, սակայն կան ընտրատեղամասեր, որտեղ դիտորդներ չեն գրանցվել։ Հիմա խոստացվածը, այժմ կապ ենք հաստատում Ստեփան Ավան, որտեղ աշխատում է Հերմինե Հիավրյանը, Հերմինե, Տաշիրից արդյոք հաջողությամբ կարողացաք հասնել Ստեփան Ավան և ինչ նորություններ կարող ես հաղորդել, որ տեղամասերում եք եղել և ինչ հետաքրքիր բացահայտումներ եք արել։ Շնորհակալություն Սարգիս, նշեմ, որ լավ ենք տեղ ասել, շնորհակալ ենք։ Տեղեկացնեմ, որ մենք արդեն ավարտել ենք աշխատանքը Ստեփան Ավանի տարածաշրջանում, բայց շարունակում ենք հետևել Արաքվեի գործընթացին։ Այս պահին նշեմ, թե որ ընտրատարածքներում են եղել։ Եղել են 32 կոտորակ 31 և 32 կոտորակ 32 ընտրատեղամասերում, որտեղ նշեմ 1442 ընտրող ցուցակների եղել է 32 կոտորակ 31 ընտրատարածքում և
Այստեղ ընտրողների թիվը հասել է 632-ի, որը կազմում է ակտիվությունը, այսպահին կազմում է 0.23%։ Սա նշել հարաբերական թիվ է, քանի որ քվեարկողները դեռևս չեն ավարտել իրենց գործընթացը, այնուամենայնիվ թվերը պետք հավանական է, որ շարակաճի։ Հաջորդը եղել են 32.32 կոնտրատեղամասում, որտեղ ընտրողների թիվը ցուցակների կազմել է 1524 հոգի և ընտրողների թիվը եղել է 580 հոգի։ Քվեարկողների թիվը եղել է 580, սա կազմում է 0.26%, ինչպես արդեն նշեցի, այս տեղամասում ևս քվեարկողները դեռևս գալիս են։ Նշեմ, որ ժամը 4-ից 5-ից հետո մարդկանց հոսքը փոքրինչ նվազել է, սակայն դեռևս ընդրադեղամասերը բաց են քվեարկության, և նույն ժամանակ ասեմ, որ այլևս հրթեր չեն գոյանում ոչ ընդրացուցակների մոտ, ոչ քվեատուփերի մոտ, և գործընթացը ընթանում է իր բնականոն հունով։ Շատ բարի, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, Ստեփան Ավանից հաղորդում էր Հերմինե Յավրյանը, նշեմ նաև, որ մոլորակ լրատվականի այս թողարկումից անմիջապես հետո կարող եք դիտել 6-րդ զգայարան հեռուստաշոուի շարունակությունը, հիշեցնեմ նաև, որ Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության լրատվական ծառայությունը աշխատում է հատուկ ռեժիմով, մեր հաջորդ թողարկումը ուղիղ ժամը 20-ին, այդ ժամին կներկասնենք ավելի ամբողջական տեղեկատվություն, արդեն նաև տեղամասերի փակման վերաբերյալ։ Մնացեք մեզ հետ և շարունակեք հետևել լրատվությանը։